Հայաստանում մի քանի հազար մարդ բողոքի ցույցի անցկացրել Ադրբեջանի սահմանի մոտ, այս մասին հայտնում է Reuters գործակալությունը։ Ցուցարարները պահանջում էին բացել Հայաստանն ու Լեռնային Ղարաբաղը կապող գլխավոր ճանապարհը։ Բողոքի ակցիան անցկացվել է Կորնիձորում, որը գտնվում է Լաչինի Միջանցքի սահմանին։ Լաչինի Միջանցքը Հայաստանը Լեռնային Ղարաբաղի հետ կապող միակ ճանապարհն է, որի վրա անցած ամիս Ադրբեջանը անցակետ է սահմանել։ Ցույցին մասնակցել են ընդդիմադիր քաղաքական գործիչներ եւ քաղաքացիական ակտիվիստներ։ Ադրբեջանի իշխանությունները հերքում են Լաչինի Միջանցքի շրջափակումը եւ հայտարարում, որ անցակետի ստեղծումն անհրաժեշտություն է դարձել այն բանից հետո, երբ հայկական կողմն օգտագործել է Միջանցքը զենք տեղափոխելու համար։